Պատմություն հովասափի եւ բարաղամի մասին։ Աբեներ արքան եւ նրա որդի հովասափը։ Եվ բանն Աստված մարդ եղացավ, ընտրեց իր 12 աշակերտներին, որոնց նաեւ առաքյալներ անվանեց եւ ուղարկեց ամբողջ աշխարհով մեկ քարոզելու Աստուծո արքայությունը։ Ահա հնդիկների երկիրը վիճակով բաժին ընկավ Թոմաս առաքյալին, ով եւ գնաց այնտեղ Քրիստոս Աստծուն քարոզելու։ Ամենասուրբ հոգու զորությամբ բազում սքանչելիքներ գործեց, եկեղեցիներ շինեց, քահանաներ ու պաշտոնյաներ կարգեց, եւ ինքն էլ բարի խոստովանությամբ նահատակվեց ի Քրիստոս։ Այդ երկիրը Սուրբ առաքյալի քարոզությամբ ապրեց երկար ժամանակ, սակայն կրկին դարձավ դեպի կռապաշտություն։ Աբեներ անունով մեծ ու հաղթական զորությամբ մի թագավոր ելավ եւ հալածանքներ հարուցեց քրիստոնյաների դեմ, որի հետևանքով շատերը բազմահնար տանջանքներով մարտիրոսացան։ Տղամարդիկ ու կանայք, ծերեր ու մանուկներ մեր Քրիստոս Աստծուց անապական պսակներ ընդունեցին։ Այս ամբարտավան Աբեներ թագավորը զավակ չուներ, եւ այն ժամանակ չաստվածներից հայցում էր իրեն զավակ շնորհել, որոնք չէին կարողանում տալ։ Երկար տարիներ անց նա մի որդի ունեցավ, որի համար շատ ուրախացավ, եւ կուրքերի մեհյաններում երկար օրեր մեծ տոնախմբություններ էր կատարում, համարելով իր որդուն նրանց կողմից տրված։ Նրա անունը Հովասապ դրեց։ Ապա 50 աստղագետ եւ իմաստուն մարդկանց հավաքեց ու հարցրեց նրանց, թե մանուկն ինչ կդառնա։ Սրանք էլ երկար օրեր ճշտությամբ քննելով տայի ծննդյան ժամանակը եւ կենդանակերպերի ծննդաբանությունը, արքային ներկայանալով ասացին. «Ինչ որ աստղերի շարժն է մեզ ցույց տալիս քո որդու մասին, այն էլ կասենք, արքա, տայի համար բարեխոսությունը քո թագավորությունից չէ, այլ ուրիշ մեծագույն թագավորությունից»։ Աստղագետներից մեկն էլ ասաց. «Ինձ այնպես է թվում, արքա, որ քո որդին քրիստոնյաների վարդապետությունը կընդունի, որը դու մեծ հալածանքներով վերացրեցիր քո երկրից, և նրա թագավորությունը բազմապատիկ ավելի հզոր կլինի, քան քոնն է»։ Երբ թագավորն այս լսեց, շատ տրտմեց, ապա խորհեց ու հնար գտավ, թե ինչպես իր որդուն քրիստոնյական հավատքից զերծ պահի։ Հրամայեց մի գեղեցիկ ու վայելուչ պալատ կառուցել, ներսում պատրաստել այն ամենը, ինչ անհրաժեշտ է մարդուն, ու զարդարել շքեղ հորինվածքներով։ Մանկանը կաթից կտրելուց հետո դրեց այդ պալատում, որ շիներ էր ու զարդարել։ Գեղեցկատեսիլ տղային ծառայելու համար սպասավորներ կարգեց, բարետես ու երիտասարդ պատանիներ, և պատվիրեց նրանց, որ մանուկը ոչինչ չլսի աշխարհի վատ երևույթների մասին, ոչ աղքատության, ոչ ցավերի, ոչ ծերության, ոչ մահվան և ոչ այլ տխրալի իրողությունների մասին, այլ միայն այն, ինչ նուրախալի, բարի, զվարճալի ու խնդալի է։ Ինչ որ գեղեցիկ և ազնիվ է մարդկանց առջին ու սրտին, միայն այն լսի նրանցից։ Եվ եթե սպասավորներից մեկը հիվանդանում էր կամ մեռնում, նրանից գաղտնի էին պահում և փոխարենը ուրիշի նշանակում մանկանը ծառայելու։ Պատճառ էին բռնում, թե թագավորը նրան հեռավոր ճամփորդության է ուղարկել։ Թագավորը ծառաներին նաև խստիվ պատվիրել էր, որ ոչ ոք մանկանը չհայտնի Քրիստոսի և նրա պատվիրանների մասին։ Այս ամենը թագավորն արեց աստղագետի խոսքի պատճառով, թե քո որդին քրիստոնյա է դառնալու։ Եվ այսպես արքայութին ապրեց ու մեծացավ այդ պալատում մինչև չափահաս դառնալը, որից հետո արքան իմաստուններից իր որդու համար ուսուցիչներ կարգեց։ Պատանին նրանցից սովորեց արտաքին գրքերի ամբողջ գիտությունը, մինչև իսկ ուսուցիչները զարմանում էին նրա իմաստության ու հանճարեղ մտքի վրա։ Թագավորը ևս հիանում էր և ուրախանում պատանու գեղեցկության ու առաջադիմության համար,
Նա ամեն օր գալիս էր տղային տեսնելու եւ ուրախությամբ վերադառնում էր։ Իսկ սպասավորներին միշտ պատվեր էր տալիս, որ մանուկը մահվան ու այս աշխարհային նեղությունների մասին ոչինչ չլսի։ Բայց մահն անհնար է մարդկանցից թաքցնել։ Մի օր հովասափը կանչեց իր սիրելի ծառաներից մեկին եւ հարցրեց նրան, թե այս պալատից դուրս ինչ կա եւ ինչու է թագավորն իրեն այդտեղ փակել, եւ ասաց. «Արդ, եթե դու ինձ այդ հայտնես, ես քեզ ինձանից հետո երկրորդ կդարձնեմ եւ ինչ որ խնդրես ինձանից կտամ քեզ»։ Իսկ իմաստուն սպասավորը, տեսնելով մանկան ուշի միտքը, սկսեց նրան մեկ առ մեկ ամեն ինչ պատմել. հալածանքները, որ նրա հայրը քրիստոնյանի դեմ հարուցել էր, նաև աստղագետի ասացը եւ ավելացրեց. «Սրա համար է, որ մեր թագավորը քո հայրը քեզ այստեղ արգելափակել է, որպեսզի ուրախության մեջ մեծանաս. Մեզ էլ պատվիրել է, որ քեզ չհայտնենք այս աշխարհային հոգսերից որևէ բան»։ Երբ պատանին այս լսեց, ոչինչ չասաց, բայց նրա սրտում փրկության խոսքն ու մխիթարիչ սուրբ հոգու շնորը ծագեց, բացելով նրա մտքի աչքերը ճանաչելու ճշմարիտ Աստծուն։ Հաջորդ օրը թագավորը նրա մոտ եկավ, գրկեց իրեն ընդառաջ ելած մանկանը, համբուրեց ու նստեցին։ Այն ժամանակ մանուկն իր հորն ասաց. «Տեր իմ արքա, մի խնդիր ունեմ քեզ հետ պարզելու. Մեծ տրտմություն ու վիշտ է ինձ պատել այն իրողության համար, որ արգելափակված եմ այստեղ»։ Արքան ասաց. «Որքյակ, ես քո կամքը կկատարեմ»։ Բայց սրտիկ տխրեց և մտքում խորհում էր, որ եթե տղայի խնդրանքը մերժի, գուցե նա էլ ավելի տրտմի, և որոշեց ու պատվիրեց անմիջապես բերել գեղեցիկ ու ոսկեպատ երիվարներ, զարդարել այն բոլոր փողոցները, որոնցով տղան անցնելու էր, և ճանապարհների եզրերին կանգնեցնել անուշաձայն երգիչների ու գեղեցիկ պարողների փողերով ու քնարներով, նաև ամեն խոտան ու անպիտան բան հեռացնել տղայի աչքից։ Եվ արքայութին միշտ այդպես ելնում ու շրջում էր այնտեղ, ուր որ կամենում էր։ Օրերից մի օր, երբ նա զբոսնում էր, առջևից գնացող ծառաները ծուլացան ու անհոգացան։ Այն ժամանակ տղան հանկարծակի երկու մարդկանց տեսավ, մեկը բորոդ, մյուսը կույր։ Զարմացավ ու հարցրեց, թե նրանց հետ ինչ է պատահել։ Ծառաները չկարողանան ձով թաքցնել, ասացին. «Դրանք ցավալի հիվանդություններ են, որ մարդկանց վրա են գալի»։ Հովասապ հարցրեց. «Ամեն մարդու հետ այդպես պատարում»։ Նրանք ասացին. «Ոչ, այլ միայն ոմանց մարմնի հիվանդությունների ու ախտահարությունների պատճառով»։ Արքայութին հարցրեց. «Մարդը նախապես իմանում է իր մարմնի ցավերի մասին, թե ոչ»։ Նրանք էլ ասացին. «Անհնար է, որ մարդն ապագան իմանա. Դա միայն անմահ աստվածներին է հայտնի»։ Արքայորդի հովասապը այս խոսքերի վրա տրտմեց, կորավ նրա դեմքի գեղեցկությունը, փոխվեց երեսի գույնը անսովոր բան տեսնելու պատճառով։ Մի օր էլ, երբ հովասապը դարձյալ զբոսնում էր, տեսավ մի ալևոր ծերունու, ով հենակների օգնությամբ կահալով քայլում էր, ձեռքերը դողում էին և այդպես կրթնած հենակներին նվաղ ձայնով խոսում էր։ Այս տեսարանից զարմացած հովասապը հարցրեց. «Ինչ է սրան պատահել»։ Նրան պատասխանեցին. «Երկար տարիների պատճառով է, որ մարմինը տկարացել է, ուժը պակասել և այդպես անզորացրել է ու հասել այս նվաստությանը, որ տեսնում ես»։ Հովասապ հարցրեց. «Նրա վերջն ինչ կլինի»։ Ասացին. «Այդ տառապանքներից նրան միայն մահը կազատի»։ Հովասապ հարցրեց. «Իսկ ինչ է մահը»։ Նրանք էլ ասացին. «Մահը բաժանում է հոգին մարմնից և մարմինը անկենթան է դառնում»։ Հովասապ հարցրեց. «Մահը բոլորին է տիրում, թե միայն դրան»։ Նրանք էլ պատասխանեցին. «Եթե մարդուն մահը չփոխեր այս աշխարից, այն բավական չէր լինի մարդկանց տեղավորելու, ուստի բոլորին էլ մահ է սպասվում»։ Հովասապն ասաց. «Քանի տարի անցնելուց հետո է մարդու մահը գալիս»։ Նրանք էլ ասացին. «Որևէ ժամանակի չի սպասում, այլ ամեն տարիքի մարդուն հանկարծակի վրա է հասնում, թե ծերին և թե տղային, թե մեծահարուստին և թե աղքատին»։ Հովասապ հարցրեց.
Հնարկա որ որևէ մեկը մահվանից խուսափի։ Նրանք ասացին. Ոչ, քանի որ բոլորի համար մեռնելու հրաման կա։ Երբ հովասապն այս ամենը լսեց, ասաց. Ուրեմն այս աշխարհի կյանքը դառն ու ապականացյու է։ Եվ մտածում էր փորձելով հասկանալ, թե մարդուն ինչ է պատահելու մահվանից հետո։ Այս մասին միշտ խորհում էր ու հանգիստ չուներ։ Կամենում էր մեկին գտնել, ով իրեն փրկության ճանապարհը ցույց կտար։ Իսկ նա, ով մարդկանց ծածուկ խորհուրդներն իմացողն ու հայտնող է, ով կամենում է, որ յուրաքանչյուր մարդ փրկվի ու հասնի ճշմարտության ճանաչմանը, իր բարեկեցության ու մարդասիրության համաձայն փրկության ճանապարհը հովասապին այսպես ցույց տվեց։ Բարաղամի Գալստյան մասին։ Այդ օրերին անապատական ծերերի մեջ մի իմաստուն ու հանճարեղ այր կար, տեղյակ աստվածային պատվիաններին, հին ու նոր կտակարաններին, մեծ ճարտասան ու պերճախոս Բարաղամ անունով։ Նա Սուրբ Հոգու ազդմամբ իմացել էր արքայորդու մասին և ելավ եկավ այն քաղաքը վաճառականի կերպարանքով։ Քաղաքում մնաց երկար օրեր, մինչև որ ծանոթացավ արքայորդու պաշտոնյաներից մեկի հետ, ով հաճախակի էր մտերմաբար ելումուտ անում նրա մոտ։ Ծերունին նրան մեկուսի բռնելով ասաց. «Իմացիր, ով բարեկամ, որ ես վաճառական եմ այստեղ եկած հարավոր երկրից. Պատվական ու մեծագին մարգարիտ ունեմ, որի նմանը ոչ ոք երբեք չի տեսել. Միայն քեզ կամեցա հայտնել դրա մասին, որտև քեզ մտերիմ ու հավատարիմ տեսա քո տիրոջ մեծ արքայորդու հետ. Ուզում եմ, որ ինձ նրա մոտ տանես, որպեսզի ցույց տամ այդ գեղեցիկ մարգարիտը, որ քույրերին տեսնել է տալիս, համրերին խոսել, խուլերին լսել, կաղերին քայլել, հոգով հիվանդներին առողջացնում է»։ Մտերիմ ծառանան ասաց. «Քեզ իմաստուն խելոք ու հաստատական մարդ եմ տեսնում, ցույց տուր ինձ այդ մարգարիտը, որ տեսնեմ, թե այնպիսին է, ինչպիսին դու ես ասում, և անմիջապես քեզ կտանեմ իմ տիրոջ արքայորդու մոտ, ու մեծամեծ պարգևներ կստանաս նրանից, որտեղ չեմ լսել ու չեմ տեսել այդպիսի մարգարիտ և չեմ կարող սուտ խոսել նրա մոտ»։ Ծերունի Բարաղամն ասաց. «Բարվոք ասացիր, թե ոչ լսել ես և ոչ էլ տեսել այդպիսի մարգարիտ. Արդ, խնդրեցի իմ պատվական մարգարիտը, բայց այն իր ամբողջ զորությամբ հետ ունի նաև այս հատկությունը. հոգով հիվանդն այն չի կարող տեսնել. Ես բժշկական արվեստի մեջ հմուտ եմ և տեսնում եմ քո աչքերի մեջ, որ չունես կատարյալ առողջություն. ինչի պատճառով չես կարող տեսնել գեղեցիկ մարգարիտը. Ուրեմն մի համառիր, այլ շտապիր ու հայտնիր քո տիրոջը, որպեսզի նա ձեռքից չկորչի այս պատվական մարգարիտը»։ Նա էլ ասաց. «Եթե այդպես է, քո մասին կծանուցեմ իմ տինոչը արքայորդում»։ Եվ անմիջապես գնալով հովասապի մոտ պատմեց ամեն ինչ։ Նա էլ այդ լուրից շատ ուրախացավ ու հրամայեց շտապ իր մոտ կանչել ծերունու։ Բարաղամը նես մտնելով երկրպագեց արքայորդում, վերջինս էլ առաջարկեց նրան նստել։ Մի փոքր զրույցից հետո հովասապն ասաց. «Ցույց տուր ինձ քո մեծագին մարգարիտը»։ Բարաղամն ասաց. «Թող քո ծառաները դուրս գնան, որպեսզի մարգարիտն իմ տերարքային վայելուչ ու բարետես երևա»։ Երբ բոլոր ծառաները դուրս գնացին, հովասապը դարձյալ ասաց. «Ցույց տուր ինձ քո մարգարիտը, որ տեսնեմ այն»։ Բարաղամն ասաց. «Պետք չէ թագավորի առջև սուտ խոսել, ամեն ինչ, որ քեզ ասացի, ճշմարիտ է, բայց նախ պետք է քո միտքը փորձեմ, հետո ցույց կտամ իմ պատվական մարգարիտը, քանի որ տերն ու թագավորը, ում ես պաշտում եմ, այսպես է պատգամել»։ Ահա ելավ սերմնացանը սերմանալու, և սերմանելու ժամանակ մի մասն ընկավ ճանապարհի եզրին ու երկնքի թռչունները կերան այն, մյուս մասն ընկավ ապարաժի վրա, և կենսահյութ չլինելու պատճառով արեգակը ծագելիս չորացավ։ Մի մասն էլ փշերի մեջ ընկավ, և փշերն անմիջապես ելան ու խեղտեցին այն։ Մի ուրիշ մաս էլ ընկավ լավ ու պարարտ հողի մեջ ու պտուղ տվեց։ «Եթե ես քո սրտում պտղաբեր հող գտնեմ, չեմ հապաղի սերմանել ու հայտնել քեզ մեծ խորութը, իսկ եթե քո միտքը ապարաժոտ, փշոտ ու կոխոտելի լինի, ապա լավ է քեզ բնավ չհայտնեմ, քանի որ գրված է. ձեր սրբությունը շներին մի տվեք, ոչ էլ ձեր մարգարիտը խոզերի առաջ գցեք»։
Արդյոք խոսքերին հավատաս, քեզ ճշմարտությունը կասեմ եւ մեծագին Մարգարիտը եւս ցույց կտամ, որպեսզի նրա լույսով լուսավորվես, մեկի փոխարեն հարյուրապատիկ պտուղ տալով։ Հովասապն ասաց. Ով ծեր պատվական, մեծ ցանկություն ունեմ բարի խոսքեր լսելու, քանզի երկար օրեր եմ սրտում տագնապ ունեմ, եթե հանդիպեմ մեկին, ումից փրկության խոսքեր լսեմ, ապա ոչ թռչունը կուտի այն, ոչ գազանը կկոխոտի, ոչ փուշը կխեղդի, ոչ էլ արևը կչորացնի, այլ առավել խնդությամբ կընդունեմ, բարվոք կաճեցնեմ, հավատով կսնուցեմ ու հաստատուն հույսով կարդյունաբերեմ այն, եւ եթե դու գիտես այդպիսի խոսքեր, մի թաքցրու ինձանից։ Բարաղանն ասաց. Բարվոք ասացիր, որդյակ, ինչպես վայել է քո մեծությանը, քանի որ չկամեցար գնալ ունայնությունների հետևից, այլ միայն հույսի բարությանն ապավինեցիր։ Բարաղամի պատմած առաջին առակը։ Բարաղամը պատմեց լսողների համար շահավետ ու օգտակար այս առակը։ Մի թագավոր իր կարգով ընթանալիս հանդիպեց մարդկանց, ովքեր պատառոտված զգեստներ էին հագել, իսկ նրանց մարմինները ցրտից ու արևից այլագույնվել էին։ Նրանք աղաղակում էին եւ ասում. «Մենք ենք հավիտենական կյանքի քարոզիչները»։ Երբ թագավորն այս լսեց, կարգից իջավ, նրանց առաջ մինչև գետին խոնարհվեց ու մեծարելով նստեցրեց իր կողքին։ Իսկ թագավորի մեծամեծները սկսեցին տրտընջալ, բայց չհամարձակվելով որևէ բան ասել թագավորին, հայտնեցին նրա եղբորը, թե ինչպես նա չպահեց իր արքայական պատիվը։ Եղբայրն էլ եկավ եւ իր դժգոհությունը հայտնեց, իսկ թագավորը ոչ մի պատասխան չտվեց։ Այս թագավորը մի սովորություն ուներ, ում որ կամենում էր սպանել, նրա տուն մահվան գուշկաններ էր ուղարկում, որոնք գնալով նրա դռան մոտ փող էին հնչեցնում ու տավիղ նվագում։ Երբ երեկոն իջավ, թագավորն իր եղբոր տուն մահվան գուշկաններ ու փողարներ ուղարկեց։ Թագավորի եղբայրը իր մահվան գույժը լսելով սաստիկ վախեցավ և մինչև առավոտ իր մահվան կտակը գրեց։ Հաջորդ օրը սկո զգեստներ հագավ ու արքայական պալատ գնաց, ինքն իր կյանքից զրկված համարելով։ Երբ թագավորը լսեց, որ իր եղբայրը դեպի մահ է եկել, նրան իր մոտ կանչեց ու ասաց. «Անմիտ, երբ դու այդքան վախեցար ինձանից մահվան գուշկաների պատճառով, որոնց քո տուն էր ուղարկել քո սիրելի եղբայրը, ում հանդեպ դու ոչ մի մեղք չես գործել, ապա ինչու տրտնջացիր ինձանից, երբ ես իմ աստծո ավետաբերներին պատվեցի, որոնք հավիտենական բարությունների մասին են քարոզում»։ Թագավորը խնայեց իր եղբորը, պատվեց և ուրախությամբ տուն ուղարկեց։ Բարաղամի պատմած երկրորդ առակը։ Այնուհետև այդ նույն թագավորը հրամայեց երկու փայտե աման պատրաստել։ Պատվից մեկը ծեփել ոսկով ու արծաթով, զարդարել քարերով ու մարգարետներով, սակայն լցնել գարշահոտ աղբով, իսկ մյուսը ծեփել կուպրով, լցնել ոսկով, մարգարիտներով ու պատվական քարերով։ Այդ երկու ամանները բերել տվեց իր մեծամեծների առաջ ու ասաց. «Սրանց գին որոշեցեք»։ Նրանք տեսնելով ոսկեպատ ամանը, դրա համար արժեք որոշեցին բազում ոսկեդրամներ, ինչպես իրենց աչքին երևաց, սակայն երբ այն բացեցին, սաստիկ գարշահոտություն ելավ և ամենքն էլ փախան դրանից, իսկ երբ բացեցին կուպրով ծեփված ամանը, այնտեղից մարգարիտներ ու թանկարժեք քարեր թափվեցին։ Անժամ թագավորն իր իշխաններին ասաց, որ պետք չէ մարդկանց դատել աչքին երևացածի համաձայն։ Արդյև դու, որդյակ, նմանվեցիր այդ իմաստուն թագավորին, քանի որ չգնացիր այս երևացող ունայնությունների հետևից, այլ ծածկված բարիքներին հետապուտ եղար։ Եվ հովասապն ասաց. «Այս ամենը բարվոք ասացիր, բայց կամենում եմ իմանալ քո թագավորի մասին, ում սերմերի առակը պատմեցիր»։ Եվ Բարաղամն սկսեց պատմել արքայություն ամեն ինչ, սկսած առաջագործությունից մինչև Քրիստոսի փրկագործությունը։ Աթոռից ելնելով հովասապն ընկավ իրենալու ոտքերը, գրկելով համբուրեց դրանք ու ասաց. «Հայ Սուրբ,
Ուրեմն այս էր պատվական Մարգարիտը, որի մասին չէիր ուզում հայտնել, քանի որ երբ լսեցի քո խոսքերը, աստվածային շնորհներ լույսն անմիջապես ծագեց իմ սրտում, եթե ուրիշ բաներ էլ գիտես այդ իրողությունների մասին, աղաչում եմ քեզ, մի հապաղիր, այլ պատմիր ինձ ամենը։ Բարաղամն ասաց, դե Մարգա, իրապես մեծագին Մարգարիտը աստվածային ծածված խորհուրդն է, ովքեր հավատում են նրա ու մկրտվում կփրկվեն։ Հովասապն ասաց, քո ասած բոլոր խոսքերին ճշմարիտ և ուղիղ սրտով հավատում եմ, քո քորազած Հիսուս Քրիստոսին աստված եմ դավանում ու խոստովանում, բայց կամենում եմ իմանալ, թե ինչ է մկրտություն։ Բարաղամն ասաց, մկրտությունը քրիստոնեական սուրբ ու անարատ հավատքի հաստատուն հիմքն է, մկրտությունը սրբում է մեղքից ու մաքրում հոգին ամեն չար հանցանքներից, մկրտությունը վերեստին ծնունդ է, որով որդեգրվում ենք երկնավոր հորը, ով որ հոգուց ու ջրից ծնվի, ինչպես փրկիչն ասաց, ովքեր մկրտվում են, անմիջապես արժանանում են այն նախնական պատվին, որն ունեն մարդը դրախտում, իսկ եթե մեկը մկրտության շնորներն արժանապես պահի, սկզբնական փառքին կհասնի, ով հոր, որդու և Սուրբ Հոգու անունով մկրտվում է, նրա վրա անմիջապես իջնում են Աստծո հոգու շնորները, նրան պայծառացնելու, ամբողջովին նորոգելու և աստվածատես դարձնելու համար, ինչպես նախքան մարդու մեղանչելն էր, երբ նա Աստծո պատկերն ու նմանությունն ուներ, մկրտության մարդը դառնում է երկնավոր հոր որդեգիր և Քրիստոսի եղբայր։ Հովասապն ասաց, ամեն ինչ բարվոք ու ճշմարիտ ասացիր ինձ, արդ ասա, թե ինչ պետք է անեմ, որ փրկվեմ հավիտենական տանջանքներից ու արժանանամ այն ուրախությանը, որ նարդարներն են ստանալու Աստծուց։ Բարաղամն ասաց, ընդունիր դու Քրիստոսի սուրբ մկրտության դրոշմը, վերցրու ապաշխարությամբ նրա խաչը և գնա խաչյալ Քրիստոսի հետևից։ Նա քեզ խավարից դեպի լույս, մահվանից դեպի կյանք, անգիտությունից դեպի ճշմարիտ գիտությունն է կանչում, քանզի անգիտության խավարն է պատում բոլոր նրանց, ովքեր կուրքեր են պաշտում։ Գրված է, որ հեթանոսների կուրքերը ոսկի ու արծաթ են և մարդկանց որդիների ձեռքի գործերն են, ոչ տեսնում են, ոչ լսում, ոչ էլ նրանց բերաններում խոսք կա, և դրանց նման են դառնում բոլոր նրանք, ովքեր պաշտում ու ապավինում են դրանց։